Քննարկում ենք հարց համար 14-ը Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծ զեկուցող Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովհաննիսյան։ Խնդրեմ, պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, առաջարկվող նախագծով հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու վերաբերյալ նախագծով առաջարկվում է ավելացված արժեքի հարկի վերադարձի ժամանակաշրջան նախատեսել ամսական յուրաքանչյուր հաշվետու ամիսը գործող եռամսյակի փոխարեն։ Նպատակ ունենալով կատարելագործել ավելացված արժեքի հարկի վճարման ընդհանուր գործընթացը, նշված առաջարկը հնարավորություն կտա տնտեսվարողներին չսպասել մինչև եռամսյակի ավարտը եւ ամսական արդյունքներով հետ ստանալ սահմանին վճարված կամ ներքին տնտեսության մեջ վճարված ավելացված արժեքի հարկի գումարները։ Առաջարկվող կարգավորումներով յուրաքանչյուր ամսվան հաջորդող յուրաքանչյուր ամսվա վերաբերյալ ներկայացված ավելացված արժեքի հարկի հաջորդ օրը տնտեսվարողները կարող են ներկայացնել ավելացված արժեքի հարկի վերաբերյալ դիմումներ, գործող կարգավորմամբ նշեմ, որ այդ ժամկետը յուրաքանչյուր եռամսյակին հաջորդող ամսվա 21-ի դրությամբ է։ Սա նույնպես լավ հնարավորություն է ավելի արագ տնօրինել գումարները։ Նշված կարգավորումը նպատակ է հետապնդում ավելի պարբերաբար եւ ավելի արագ հնարավորություն տալ տնտեսվարողներին տնօրինել շրջանառու միջոցները եւ այն ներարկել դեպի տնտեսություն։ Միաժամանակ պարզեցված ընթացակարգով ավելացված արժեքի հարկի վերադարձի եռամսյակի համար նախատեսված 40 միլիոն դրամ սահմանաչափը նախատեսվում է յուրաքանչյուր ամսվա համար եւ ըստ էության եռամսյակային կտրվածքով այդ հնարավորությունը պարզեցված ընթացակարգով հարկի գումարներ ստացող տնտեսվարողների համար եռապատկվում է։ Նախագծի վերաբերյալ առարկություններ եւ դիտողություններ չեն եղել, խնդրում եմ հաստատել։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ նաեւ ընդգծել, որ 2018 թվականի դրությամբ այս համակարգը գործում էր 6 ամսյա տրամաբանությամբ եւ ինչն է իմաստը, երբ որ ընկերությունները արտահանում են արտադրանք, մեր օրենսդրությամբ ավելացված արժեքի հարկի չափով գումարը վերադարձում է տնտեսվարողին։ 2018 թվականի մայիսի դրությամբ այս պրոցեսը հետեւյալն էր, որ գումարը վերադարձում էր 6 ամիսը մեկ, բայց 2018 թվականի մայիսի դրությամբ մենք ունեինք մոտավորապես 100 միլիարդ դրամի պարտք, եթե այս թվերը ճիշտ եմ հիշում տնտեսվարներին, նախկինից կուտակված պարտքեր ավելացված արժեքի հարկի վերադարձի։ Նախ մենք առաջին փուլով բավականին էականորեն մշեցրինք այդ գումարը, այսինքն չվերադարձված գումարները վերադարձրինք։ Հաջորդ փոփոխությունը, որ արեցինք, մենք այս ցիկլը փոխեցինք եռամսյա ժամկետի, դա կարծեմ 2019 թվականին էր, այն ժամանակ մենք հայտարարեցինք, որ պետք է հասնենք նրան, որ գումարները վերադարձվեն ամենամսյա կտրվածքով։ Եվ հիմա մենք արդեն մեր խոստմանը համաձայն վերադառնում ենք արդեն ամենամսյա վերադարձի փուլին։ Ինչ է նշանակում սա տնտեսվարողի համար։ Նախկինում այդ գումարները 3 ամիս, 6 ամիս դե յուրե ըստ էության, որը վերադարձի ենթակա գումար էր, բայց տնտեսվարողը այդ գումարը չէր կարողանում տիրապետել, օգտագործել, ներդնել, որովհետև դա իր մոտ չէր, այսինքն գիտի, որ ինքը գումար ունի, բայց այդ գումարը իր մոտ չէր։ Հիմա ամեն ամիս վերադարձի ենթակա գումարը կվերադարձվի եւ շրջանառու միջոցները տնտեսվարողների կավելանան օրենքի ընդունման պարագայում եւ ելի ուզում եմ ընդգծել, որ սա մեր նախնում ստանձնած պարտավորության եւ խոստման կատարում է, որը չափազանց կարեւոր է եւ ըստ էության ավելացված արժեքի հետ կապված թեման, որը տասնամյակներով շարունակվել է, գոյություն է ունեցել, մենք այսպիսով լուծում ենք եւ ավարտում ենք այս process-ը։ Խնդրեմ հարցեր։ Ես թվերի մեջ չսխալեցի, չէ՞, պարոն Հովհաննիսյան։ Պարոն վարչապետ, մինչև եռամսյակին անցնել տնտեսվարողների նկատմամբ ԱԱՀ-ի գծով պարտավորությունը շատ ավելին է եղել 2018 թվականի դրությամբ մոտ 200, եթե չեմ սխալվում, 60 միլիարդի սահմաններում։ Ընդհանուր 19 թվականի ընթացքում վերադարձված գումարների չափը կազմել է 175 միլիարդ, իսկ 20 թվականի ընթացքում 139 միլիարդ դրամ։
Համեմատության համար ցանկանայի նաև նշել, որ 2020 թվականի առաջի 2 ամիսներին, հունվար-փետրվար ամիսներին, միայն ԱՀ-ի գծով վերադարձված գումարները կազմել են 18,518 միլիոն դրամ, 18 միլիարդ 518 միլիոն դրամ, իսկ 21 թվականի հունվար-փետրվար ամիսներին 21,7 միլիարդ դրամ։ Շնորհակալություն։ Այսինքն մենք ես հիշում եմ, որ 2019 թվականին մենք արդեն չունեինք ժամկետանց վերադարձի ենթակա գումարներ եւ արդեն անցել էինք պլանային ռեժիմի, ըստ էության 230 միլիարդ դրամի կարգի գումարը, որը նախկինում կախված էր տնտեսության վրա, այսինքն դուրս էր բերված տնտեսությունից, մենք կամաց վերադարձրեցինք եւ 19 թվականից ընդամենը ընթացիկ process-ների մեջ ենք եղել, այսինքն ժամկետանց պարտավորություններ չենք ունեցել։ Շատ կարևոր ընդգծում եւ արձանագրում է։ Խնդրեմ այլ դիտարկումներ, հարցեր, համեք պարոն Գրիգոր։ Սա ավելացնեմ, պարոն վարչապետ, որ անցած տարի ես հիշում եմ, որ 42 միլիարդի չափով էլ հիմ պարտք են վերադարձրի ԱՀ-ի մասով։ 19. Համեցեք պարոն Հովհաննիսյան։ Պարոն Գրիգորյանի նշած դիտարկման վերաբերյալ նշեմ, այո, 2019 թվականին սկսած ամբողջ գործընթացի արդյունքում 42,6 միլիարդ դրամ հեշտացված ընթացակարգով նախկին պարտքերը վերադարձվել է տնտեսվարողներին եւ միջինացված, պարոն վարչապետ, ամսվա կտրվածքով տնտեսվարողների նկատմամբ պետության պարտքը կազմում է մոտ 70 միլիարդ դրամ, ընդ որում մենք վերջին ամսներին արձանագրել ենք ամենացածր պարտքը երբևէ ունեցած պետության կողմից հավավճարողների նկատմամբ մոտ 68 միլիարդ դրամ։ Իհարկե այդ թիվը յուրաքանչյուր ամիս փոփոխվում է, իսկ 70 միլիարդը դա միջինացված պարտքի չկն է, որը կայունություն է պահպանում վերջի ամիսների ընթացքում։ Շնորհակալություն։ Համեցեք։ Պարոն վարչապետ, այդ դեպքում մեծ պատկերից էլ խոսենք, որովհետև սա իրականության մեջ մասնավոր հատվածի համար միջոցների ներգրավման ծախսերի էական կրճատում է, որովհետև նախորդ տարի մենք նաև շահութարկի կանխավճարի ձևը եւ չափը փոխեցինք կանխավճարի իրականացման, որի նպատակը նույնպես կայանում էր հետեւյալում, որ այնուամենայնիվ մաքսիմալ ինչ գործիքակազմ ունեցել ենք լիկվիդայնությունը տնտեսության մեջ թողելու հնարավորությունները ձեռնել ենք։ Դա ինչի է դա բերում։ Դա բերում է նրան, որ ցանկացած 6 ամսյա կամ մեծ կանխավճար շահութարկի, դա մենք պարտավոր ենք հաշվել որպես վարկային միջոց, որը եթե մենք այս բարեփոխումները չենք իրականացում, ըստ էության վարկային միջոց էր համարվում կամ դեպոզիտի դիմաց չստացված եկամուտ տնտեսավարողի համար, եւ այս իմաստով ես կարծում եմ վերջի 2 տարում բավականին լուրջ բաներ են փոփոխել, որպեսզի այդ միջոցների ներգրավման ծախսերը ըստ էության չեզոքացվի մասնավոր հատվածում։ Դուք նկատի ունեք, որ եթե այդ գումարները ըստ էության եթե չվերադարձվեին, մարդիկ ստիպված էին լինելու գնալ բանկից վարկ վերցնել կամ որևէ այլ միջոց ներգրավել կամ հակառակ դեպքում եթե ներդրման կարիք չունենային, կարող են այդ գումարը տանել բանկում դեպոզիտ դնել եւ դրա դիմաց եկամուտներ ստանալ։ Այո, պարոն վարչապետ, եթե 1 միլիարդ ստանալ հետ ստանալու ավելացված արժեքի հարկի գծով դեբիտոր բանկա պահանջի տնտեսավարողը, եթե իրան այդ գումարի կարիք կա, ապա նշանակում է ինքը 1 միլիարդ 6 ամսով պետք է վարկ ստանալ ծախսելով ենթադրենք դրա մոտավորապես տարեկան 10%, այսինքն դա կկազմեր առնվազն 50 միլիոն դրամ ծախս, կամ իսկ ինքը դրա կարիք չունի, ինքը կարող է դա 6 ամսով կարող է դեպոզիտ դնի ու ստանալ ենթադրենք 40 միլիոն հավելյալ եկամուտ։ Այսինքն ուզում եմ ասեմ, սա բացարձակ տեխնիկական չի, սա լրջագույն, կարծում եմ, բարեփոխում է։ Այո, սա ֆունդամենտալ փոփոխություն է, որ տնտեսվարողները իհարկե ժամանակին, այսպես ասած, բարի նախանձով էին նշում այլ երկրների փորձը եւ մենք այն ժամանակ ստանձնել ենք, որ մենք այսպես սահուն գրաֆիկով կգնանք եւ այս հարցը կլուծենք։ Եվ նաեւ 2019 թվականին այո մենք ժամկետանց պարտքեր ընդհանրապես մարեցինք բյուջեի լրացուցիչ եկամուտների հաշվին։ Խնդրեմ պարոն Քերոբ։ Այստեղ խնդրի կարևորությունը նաև ընդգծում է նրանով, որ այս գործընթացը հիմնականում վերաբերվում է արտահանողներին, այսինքն այն մարդկանց, ովքեր արտահանմամբ են զբաղվում եւ այդ առումով դրացիչ դրամական միջոցների ներարկումը, այսպես ասած, հետ վերադարձը տնտեսվարողներին նաև խթանում է արտահանման աճին
Եվ պետք է նաև ասել, որ իրականում դրամային միջոցների ներարկման եւ համախառն ներքին արդյունքի էլաստիկությունը իրարից շատ ակնհայտ է, այսինքն սա ուղիղ ազդեցություն ունենալու հնայի վերականգնման վրա։ Ես էլի շատ ճիշտ դիտարկում արեցիք, ես ուզում եմ հիշեցնել, որ մենք կառավարության ծրագրում ընդգծել ենք, որ մենք ուզում ենք ունենալ արտահանմանը միտված տնտեսություն եւ հետեւաբար այսպիսի խթանների գոյությունը հենց այն քայլերից մեկն է, որ լրացուցիչ խթան պիտի տա տնտեսվարողներին եւ աջակցություն լինի տնտեսվարողներին, որպեսզի արտահանումը առավել հետաքրքրական ուղղություն դառնա։ Պարոն Հովհաննիսյան, բան ունեիք ավելացնելու համեցեք։ Վարչապետ, ուղղակի ուզեղեկացնեմ, որ մինչև հիմա էլ գործող կարգավորումներով արտահանման գործարքներին վերաբերող ավելացված արժեքի հարկը, զրոյական դրույքաչափով հարկվող ներկայիս կարգավորումներով է նախատեսված է ամսական կտրվածքով վերադարձման կարգավորումը։ Պայմանը արդենից նախատեսված է եւ այս առաջարկով մենք միանական ենք դարձնում այ վերադարձի մեխանիզմը։ Եվ որպես մեխանիզմի զարգացման հետագա ուղղություն մենք քննարկում ենք ներկայումս նաև սահմանին վճարվող ավելացված արժեքի հարկի վերացման առաջարկները, ինչը իրենից շատ ավելի լավ եւ խթանիչ պայմաններ կստեղծի տնտեսվարողների համար, այսինքն ապրանքների մաքսազերծման գծով ավելացված արժեքի հարկ սահման չվճարեն։ Սակայն հաշվի առնելով ներկայիս վարչարական ռիսկերը եւ այն հնարավոր առաջացող խնդիրները, որոնց զսպման ուղղությամբ պետք է վարչարությունը կատարելագործել, այս փուլում դեռևս որպես վարչարություն իրականացնող մարմին նպատակահարմարություն չեն գտնում։ Դա մի փոքր ավելի ուշ, երբ որ կհասնենք հարկային կարգապահության համապատասխան մակարդակի։ Շնորհակալ։ Այո, բայց դա էլ պետք է արվի անպայման եւ մենք հետեւականորեն պետք է նաեւ այդ դրամատուրգիան մտցնենք։ Պարոն Ջանջուղազյան, խնդրեմ բաններ։ Շնորհակալ եմ։ Հավանաբար այս քննարկումը նաեւ ուղերձ է մեր գործընկերներին, տնտեսավարողներին, որ այս բոլոր դրական փոփոխությունների արդյունքի հաստատումը կամ վկայությունը ակնկալում է, որ պետք է լինի արտադրողականության բարձրացումը եւ մեր տնտեսական բոլոր ցուցանիշների դրական զարգացումները, այլապես ինքնանպատակ կլինի, հետեւաբար մենք ինչ որ ժամանակ հետո ենթադրվում է, որ պետք է բոլորս իրար հետ կարողանանք ճաշակել արդյունքները այս կատարված փոփոխությունների։ Սա այլ կերպ ասած ուղերձ է մեր տնտեսավարողներին, որ այդ միջոցները լավագույն եղանակով օգտագործվեն մեր տնտեսության արտադրողականության բարձրացման համար, որը լավանալու շատ տեղ ունի։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, վերջերս հրապարակվել էր, թե չէր հրապարակվել, համենայն դեպս ինձ ուղարկվել է զեկույց արտադրողականության վերաբերյալ, բարձրաբանեմ արտադրողականությունը հետևյալի մասին է, թե մեկ աշխատողը, մեկ գործավորը, մեկ ժամվա աշխատանքի ընթացքում քանի դրամի կամ դոլարի կամ որևէ արժույթով արժեք է ստեղծում։ Եվ այս առումով իհարկե մենք շատ զիջում ենք աշխարհի զարգացած երկրներին, ոչ միայն աշխարհի զարգացած երկրներին, այլև շատ զարգացող երկրներին, այդ թվում ԵԱՏՄ երկրների շարքում էլ ամենևին առնային տեղ չունենք, եւ այս առումով պարոն Ջանջուղազյանի դիտարկումը իհարկե չափազանց կարեւոր է։ Գիտեք, ես էլի ուզում եմ հետեւյալի վրա մեր ուշադրությունը հրավիրել։ Տեսեք, մենք շատ դեպքերում կարիք ունենք չափազանց կարեւոր խնդիրները, տերմինները հնարավորինս մատչելի դարձնել հանրությանը, այդ թվում տնտեսվարող հանրությանը, որովհետեւ ի վերջո երբ որ արտադրողականություն տերմինը միշտ չի որ եղել է տնտեսության մեջ 20-րդ դարի սկզբին թե կեսերին Նոբելյան մրցանակի արժանացած տնտեսագետը արձանագրել է որ տնտեսության մեջ կա այնպիսի կոմպոնենտ ինչպիսին արտադրողականությունն է հիմա հարց արդյոք մեր բոլոր տնտեսվարողները իրենց տարեկան պլանները կազմելիս, իրենց դասեր եկամուտները հաշվարկելիս արդյոք հաշվի առնում են արտադրողականության կոմպոնենտը։ Վստահ չեմ, որ այդպես է։ Համենայն դեպս իմ
գործընկերներից մեկը վերջերս երբ որ քննարկում էինք ունենում, ինքը պատմում էր իր փորձի մասին, երբ որ իրենց ընկերության գործերը այդքան էլ լավ չէին գնում, իրենք չէին հասկանում, թե ոնց որ ամեն ճիշտ են անում, ինչի գործերը առաջ չեն գնում։ Եվ երբ որ օտարերկրյա խորհրդատուներ են հրավիրել, առաջին հարցը եղել է ձեր արտադրողականության ցուցանիշը ինչպիսին է եւ պարզվել է որ ընկերությունում ոչ մեկ դրա մասին չի լսել ընդհանրապես այդ ինչ է այդ արտադրողականության ցուցանիշը եւ ընկերության առողջացման գործընթացը սկսել է արտադրողականության ցուցանիշից ասենք խոսքը տվյալ դեպքում սուպերմարկետի մասին էր որտեղ արտադրողականության ցուցանիշը հետևն էր թե մի աշխատողը մի վաճառողը մի ժամում քանի հաճախորդի է սպասարկում։ Այսինքն մի հաճախորդի սպասարկելու համար քանի աշխատող են իրենք պահում։ Եվ սրանից բխող ես նկատի ունեմ պարոն Ջանջուղազյան, ինչպես մենք թվայնացման ոլորտում ենք խոսում, այնպես էլ մենք անհատ մարդկանց ասում ենք, որ պետք է արտադրողականությունը բարձրացնել, բայց մենք պետք է մարդկանց նաև ներկայացնենք, թե արտադրողականությունը ինչ է, այդ ինչպես է պետք բարձրացնել։ Եվ այո, կան ընկերություններ, որոնք ունեն միջոցներ, որ ներդնեն, խորհրդատուներ հրավիրեն, որոնք այս պարբանները եւ պլանները տան, բայց առնվազն, որ մենք մարդկանց մեր տնտեսվարողներին հուշենք, օգնենք, աջակցենք, որ իրենց աշխատանքային օրակարգում ունենան նաեւ տող աշխատանքի արտադրողականության ավելացում, սա շատ կարեւոր է եւ այդ խոսակցությունը իհարկե անպայմանորեն այդ ընկալումները փոխելու կարևոր մաս է, որտեղ հրապարակային մենք քննարկում ենք այս հարցերը, եթե այս քննարկման արդյունքում ինչ որ թվով տնտեսվարողներ արձանագրեն, որ իրենք էլ իրենց աշխատանքի մեջ իրենք չգիտեն իրենց ընկերության արտադրողականությունը, գործակիցը, գուցե թե սա խթան կհանդիսանա նրանց համար, որ փորձեն այդ հարցի պատասխանը գտնել։ Եվ գուցե այդ հարցի պատասխանը գտնելիս իրենց շատ խնդիրներ թվային տեսքով ուղղակի իրանց սեղանին կդրվի։ Բանն եք ասելու, համեցեք բան։ Մի քանի բան ավելացնելու, պարոն հարգելի գործընկերներ, առաջինը ուզում եի ձեր ասածին ոնց որ արձագանքեի, որ այ հետ կապված բարելավումները դեռևս չենք ավարտել եւ Պեկի նախագահի ասածն է դրան վերաբերում, որ փորձենք վարչարությունը լավացնելու զուգընթաց սահմանին գանձվող ահանել չվերցնենք, դրանով եւս դրացիչ գումարներ թողնելով տնտեսության մեջ, իհարկե դա պետք է զուգորդվի նաեւ մեր բյուջեի եւ վարչարական հնարավորությունների հետ, բայց դա մեր այսպես ասած ցանկությունների ցուցակումն է։ Երկրորդը արտադրողականության հետ կապված, իհարկե դա մեր տնտեսության ամենամեծ խնդիրներից է, ես թվերով ասեմ, եթե Հայաստանում մի մարդու մի ժամվա միջին արտադրողականությունը մոտ $6 հավասար է, ապա ԵԱՏՄ երկրների միջինը դրանից կրկնակի ավել է, իսկ OECD $11.5 կարգ է, իսկ OECD երկրների միջինը $43 է, դա նշանակում է մենք շատ զիջում ենք մեր մրցակից, ես կասեի, երկրների արտադրողականությանը եւ այստեղ էկոնոմիկայի նախարարությունը հիմա արդեն մի շարք ծրագրեր է մշակում եւ շուտով կներկայացվի ձեզ մեծ ընկերություններին եւ միջին ընկերություններին արտադրողականության աճի գործում օգնելու հարցում, իսկն խորհրդատվական օգնություն եւ տեխնոլոգիական օգնություն, նաեւ մեր կողմից հիմա վերախմբագրվող առաջին ծրագրի մեջ մենք նաեւ այդ կոմպոնենտները մտցնում ենք արտադրողականության աճի եւ տնտեսության մոդեռնիզացիայի, ես կասեի։ Շատ լավ, էլի շատ կարևոր էր թվերը արձանագրել Հայաստանի Հանրապետությունում աշխատանքի արտադրողականությունը $6, այսինքն միջինացված բոլորը միասին, այսինքն սա չի նշանակում, որ Հայաստանում աշխատող չկա, որ մեկ ժամվա ընթացքում ենթադրենք $50 արժեք է ստեղծում, բայց միջինացված Հայաստանում $6 է, ԵԱՏՄ-ի միջինը $11 է, իսկ աշխարհի զարգացած երկրների Արագայում $43։ Իհարկե երկրներ կան, որտեղ $100
անցնում է աշխատանքի արտադրողականությունը եւ այստեղ թվային մաթեմատիկական ձևով մեր խնդիրները, խնդիրները կարծում եմ ի հայտ են գալիս եւ շատ կարեւոր է պարոն Քերոբյան, որ այդ ծրագիրը հաջող իրականացվի, դրանով մենք եւ տնտեսությանը, եւ պետությանը, եւ գործարարներին էականորեն օգնած կլինենք։ Համեցեք, պարոն Ջանջյան։ Շնորհակալ եմ, քանի որ այսպեսի քննարկում ծավալվեց, կարծում եմ մի ցուցանիշ էլ արժի հաշվի առնել եւ այս ելակետային տվյալները, որ պարոն Քերոբյանը արտահայտությունորեն ներկայացրեց, մեզ պիտի ոչ թե ընկճի, այլ ընդհակառակը պետքա հիմք հանդիսանա մեր հետագա անելիքների համար, իսկ այդ ցուցանիշը, որի մասին ուզում եի ասել, դա աճի տեմպն է, որտեղ պարզ է, որ ելակետով մենք տարբեր ենք, եւ դրա համար շատ ավելի կարեւոր է, որ մենք ավելի արագ աճի տեմպ ունենանք, որպեսզի կարողանանք նվազեցնել խզումը համեմատաբար բարվոք վիճակում գտնվող համեմատության այդ ցուցանիշների համատեքստում ու այս տեսակետից այդ աճի տեմպը նույնպես ցավոք սրտի առայժմ համեստ է մեր ունեցածը, որտեվ այդ նույն զեկույցը ինչի մասին որ դուք հիշատակեցիք, նաև դրա արձանագրումն ունի, այդտեղ նույնպես մեծ անելիք կա, բայց նորից եմ ասում, սա ոչ թե պետք է մեզ գցի հաստատության մեջ, այլ ընդհակառակը մեզ պետք է լրիվ մոտիվացնի, որպեսզի մենք օր առաջ փոխենք իրավիճակը։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, աճի տեմպը իհարկե շատ կարևոր է, որովհետև բարձր ցուցանիշով երկրներն էլ իրանք ոչ թե նահանջում են կամ նույն տեղում կանգնած են, այլ իրենք շարունակում են բարելավել իրենց ցուցանիշները, ավելի արագ բարելավել, քան նախկինում։ Եվ տեխնոլոգիական նորամուծությունները իհարկե այս process-ի ամենակարևոր խթանն են։ Համեցեք, պարոն Նավի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, քանի որ այսքան լայն խոսեցինք այս թեմայի շուրջ, ուզում եմ նաև մի շեշտադրում անել երկու հիմնական կոմպոնենտների մասին արտադրողականությանը վերաբերող։ Առաջինը տեխնոլոգիական գնահատման եւ տեխնոլոգիական զարգացման կոմպոնենտն է տարբեր ընկերություններում, որոնք որ էականորեն կարող են տեխնոլոգիաներ ներդնելով ներգրավելով մասնագետներ համապատասխանաբար արտադրողականության էական աճապահովել եւ երկրորդ խնդիրը, որ մեզ մոտ առկա է, դա է կորպորատիվ կառավարման մշակույթի չասեմ բացակայությունը, բայց ընդհանուր առմամբ նման մշակույթի տարածվածությունն է եւ այս երկու ուղղությամբ էլ եւ էկոնոմիկայի նախարարության հետ եւ կենտրոնական բանկի հետ մենք քննարկումներ ունենք, որպեսզի համապատասխանաբար կառավարությունը առաջարկություններ ներկայացնի ծրագրերի, որոնք որ կարող են խթանել տեխնոլոգիական տեխնոլոգիապես վերազինում ընկերությունների, ինչպես նաև խթանել կորպորատիվ կառավարման մշակույթի ներդրում ընկերություններում, արդեն որոշակի, կարելի ասել, նախնական մտքեր կան եւ կարծում եմ հենց այս տարվա ընթացքում այդ ծրագիրը կներկայացնենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, կարծում եմ արժի քվեարկել արդեն հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։